We'll continue with some From of our Խաբկանքներ discussions. The last group we were talking about Վերջին խմբավորի մասին խոսում ենք had more to do with the bad information or the bad claims. ավելի շատ վատ ինֆորմացիա կամ սխալ պնդումների մասին էր What they're using to եւ arguments այն ինչ որ իրենք օգտագործում են արգումենտների համար շատ սահմանափակ է misinterpreted information. Սխալ մեկնված տեղեկատվություն First group Առաջին more խումբը to the logic. ավելի շատ կապված է տրամաբանության հետ, կա տրամաբանություն, կան պնդումներ, կան եզրակացություն եւ իրենց եզրակացությունները ճիշտ չեն։ About the claims themselves or the information. Երկրորդ խումբը հենց պնդումների հետ են կապված կամ այն տեղեկատվության, որոնք օգտագործում են։ Հիմա սրանք Just about control and pressure and manipulation. Սրանք ավելի շատ կոնտրոլի մասն են կամ ճնշում կամ մանիպուլյացիա։ The first one appeal to emotion. Առաջինը էմոցիաների վրա աշխատել։ Weak point, scream loud. Եթե տեսնում ես թույլ կետ, բարձր գոռա։ Very often շատ հաճախ you either have to present evidence կամ պետք է ցույց տաս ապացույց, որպեսզի մարդ հասկանա։ And then that understanding impacts Եվ հետո այդ հասկացողությունը ազդի նրա զգացմունքների վրա։ Եվ հետո մարդը իր կամքով ignores the mind. Այս մեկը ուղղակի մի կողմ է դնում միտքը Just appeals to emotion. Եվ ուղղակի զգացմունքների հետ է խոսում։ The emotion would cause you to make զգացմունքները քեզ տանը ինչ որ որոշում կայացնելու։ They do this in America. Ամերիկայում անում են սա։ Ձմեռը They have this ad that goes across the TV. Ունեն այս ռեկլամը, որ տեսնում ենք Christmas and New Year's. Հիմնականում Սուրբ Ծննդյան եւ Նոր տարվա մեջտեղում բոլոր կատուները, շները, ովքեր որ նիհար են, նստած են ձյան մեջ, ասում են, խնդրում ենք փող տվեք։ You don't know who you're giving to. Չգիտես թե ում ես գումար տալիս։ You don't know how many cats or dogs there are. Չգիտես քանի շուն ու They կատու don't want կա։ you to think about that. Նրանք չեն ուզում մտածել այդ մասին։ It doesn't tell you how they're going to use that money. Չեն ասում թե ինչպես եք օգտագործել այդ գումարը։ Poor puppy, give money. Շատ խեղճ շունչ, խեղճ կատվիկ, տուր այդ փողը։ There have been organizations that said that they were raising money for children. Կազմակերպություններ կան, որ ասում են երեխաների համար են գումար հավաքում։ They show these poor children in Africa. Խեղճ երեխա Քենիայից Աֆրիկայում։ And they say give money. Ասում են գումարով օգնեք։ And what they don't tell you Եվ ինչ որ չեն ասում։ is if you go in on internet search and Եվ որ դուք գնաք ինտերնետում you will find out որոնեք կգտնեք 75% of that money որ այդ is գումարի administrative costs. 75%-ը ադմինիստրացիայի գումարն է։ Only 25% Մեն of that money 25%-ն այդ գումարի ever goes to those kids. գնում է հասնում է երեխաներին։ And most charitable organizations that aren't Christian, Եվ հիմնականում այս կազմակերպությունները որ քրիստոնեական չեն, of what people donate գոնե 60%-ը goes մարդկանց to the տվասներ president and secretaries and Գնում է administrators. ադմինիստրատորներին եւ նախագահային ու նախագահի օգնականներին։ And some of those guys make Այդ մարդիկ $250,000 a year and more. տարին $250,000 ու դրանից ավել են But they're ստանում։ helping poor people. Իրենք օգնում են աղքատներին։ It's business. Բիզնես է իրականում։ But they use poor people. Բայց իրենք օգտագործում են աղքատներին, որովհետեւ դու զգացմունք ունենաս։ And it can't even be the thing that Կարող է նույնիսկ լինի young people they've been to a conference. Երիտասարդները գնում են կոնֆերանսի, Man, it's the greatest conference. լավագույն կոնֆերանսներ կյանքից։ There was this guy, and he was the greatest preacher I've ever. Այս տղան լսած ամենալավ քարոզիչն է։ I just felt like I got lifted up to Ես heaven. գալու երկինք բարձրանամ երբ որ քարոզում էին։ What did he preach about? Ինչի մասն էր քարոզում։ I don't know. Չգիտեմ։ What did God say to you through his sermon? Աստված ինչ ասեց իր Well, I քարոզումից։ was lifted. No, I Ես said, բարձրացա մի րոպե։ you had emotional kayf. You had an Էմոցիոնալ emotional. կայֆ ստացար դրանից։ That's all you Զգացում։ had. Ահա թե ինչ You ստացա։ didn't have an encounter with God. Աստծո հետ հանդիպում չէր։ I love what one guy said about this appeal to emotions. Ինչ մի տղամարդ ինչ էր ասում սրա մասին։ I don't want to know how high you jumped. Չեմ ուզում իմանալ
Ինչքան բարձր ես թռնում օդի մեջ։ I want to know how far you ran when you Ես ուզում եմ իմանամ թե ինչքան երկար ես վազում, երբ որ թռավշից է տեշնում։ Ինձ զգացմունքային բարձունք է It ասում, շատ transformed your լավ։ life. Արդյոք դրանից հետո քո կյանքը If it վերափոխվեց։ did, Եթե այո, God, դու Աստծո հետ ես հանդիպում, եթե չէ, you experience what people experience at football games. դուք նույն բանն են որ մարդիկ ֆուտբոլի խաղերի ժամանակ են You experience it. զգացմունքը Okay. And it can be not in a loud form. այդ նույնիսկ կարող է չլինի այսպես բարձրաձայն ճչացող։ There was this lady. Ես մի կին կար, She was so poor. այնքան աղքատ էր, She didn't have any money. ընդհանրապես գումար չուներ, But nobody wanted to help. բայց ոչ ոք չէր ուզում նրան օգնել։ But then this pastor came along, Դες հովիվը եկավ, Pastor David, հովիվ Դավիթը, and he loves that woman. ինքը սիրեց այդ He loves կնաչը, that woman. օգնեց այդ կնաչը։ Don't you want to financially support Pastor David? You see the tactic? Չեք ուզում օգնենք Be loud. Այսինքն ես կարող եմ գոռալ։ Normal- I already want to help us. Normally, you use one of those two tactics, depending on the culture you're in. Կանոն է երկու տակտիկաներից մշակույթից կախված իհարկե սրանցից մեկն ենք Next one is օգտագործում։ kind of similar to that, but Հաջորդը սան նման է։ this one says, Բայց սա ասում եմ, you should agree with me. դու պետք է համաձայն լինես ինձ հետ։ Or Որտե ես աղքատ եմ, you should agree with me. պետք է համաձայնվես ինձ You հետ։ should not tell me I'm wrong. Ինձ չպետք է ասես որ ես I'm սխալ եմ, depressed, որտե ես դեպրեսիայի մեջ եմ and I'm emotionally disturbed. եւ զգացմունքայինորեն խանգարված եմ։ The first appeal says, oh, it can be Եվ positive, առաջինը emotion, negative. կարող է լինի դրական կամ բացասական զգացմունք։ Yeah, appeal to pity is say, this is like jealous. Այս suspect կարեկցանք հնա, այսինքն ինչ մեկին ուզում ես օգնես, մեղքը գալիս է։ Այս մեկը հիմնված է Accept what I'm saying because I have problems. ընդունի իմաստը, որտեղ ես Or խնդիրներ accept ունեմ։ me Ընդունիր ինձ and ignore my thoughts and my ideas եւ մի կողմ դերի մտքերն ու because I have գաղափարները, problems. որովհետեւ ես ունեմ խնդիրներ։ In the West, Արևմուտքում I'm not saying depression isn't real. չեմ Depression ասում is, դեպրեսիան իրական չի, դեպրեսիան իրական է, but in Western Europe and America, բայց Ամերիկայում եւ Արևմտյան Եվրոպայում you say you're depressed. դու ասում ես դեպրեսիայի մեջ ես, You can say anything you want and you can do anything you want. ինչ ուզես And կարաս nobody's անես, supposed to ինչ ուզես say կարաս that. ասես, ու ոչ մեկ չի կարող ասի որ դու սխալ ես անում։ They're supposed to treat you like a little baby. Պետք է ոչ որ կատվիկի նման քեզ Եղջ կատվիկ։ And Yep, I understand yes, being հասկանում եմ։ sympathetic. Մենք պետք է կարեկցող լինենք, Sometimes բայց գիտեք երբեմն when we start feeling sorry for ourselves, երբ we're like, սկսում ենք oh, ինքներս մեզ խղճալ, այ խեղճ ես։ we need somebody to look at us and Այդ go, մեկը պետք է նայ մեզ ասի, stop it. դադարեցրու։ Don't go any deeper than that. Դրա մեջ մի խորացի։ Let me get you up out of that. Let me get you. Now, let me help you. to Օգնեմ deal որ with դու, արի օգնեմ քեզ դուրս գանք դրանից։ this. My wife is wonderful at this. Իմ կինը շատ լավ է սրա մեջ։ Now, my kids knew Իմ երեխեքը when գիտեն, they were little, երբ որ they իրենք did not փոքր, have a normal mom. իրենք նորմալ մամա չունեն։ Normal mama, Նորմալ kind of մայրը, broke down. He scraped his knee. There's a little bit of blood. հա, տղան ընկել է, ծունկը ճղել է։ Ասում ոյ, Let me կյանքս։ wipe it off. Հեսա մեծ մաքրենք արա, Every day. հեսա մեծ սանտավիկ, Hospital. կարող է գնանք вообще վանդանաց։ My wife. Կինս տես չի You ան։ go over. Ասում You're not dead. Go on, play. Մեռած չես գնա խաղա։ But our kids were always happier than the kids at their mamas. Բայց մեր երեխեքը ավելի ուրախ էին, քան թե They didn't like baby նրանք Jesus. որ այն մամաները երեխեքը որ ուժուր սատվիկների պես են Real վերաբերվում։ problems from fake problems. Իրենք իրական խնդիրները fake խնդիրներից սկսում են տարբերել, երբ որ իրենք հիվանդ են, երբ որ մեր My wife was so caring and so compassionate. He երբ fell որ off. ձեռքը ջարդեց, այդ կարուսելից ընկավ ձեռը ջարդեց, But կինս when they շատ were just- ուրեմն բան էր, կարեկցող էր այդ Do դեպքում։ you know the word whine? It's Wine, the yes, word. yeah. When they were just whining, Երբ նվնվում են, she didn't go poor kitty. She said, խեղճեր են, Okay. ասում են նորմալ է, էլ խաղա։ and they would look up at her like, Ո "You're not նայում supposed to say that." ով է տենց You know what բան they do? ասում։ They go Kiddo play and they just- forget whatever happened. Այդը գնում են խաղում են, մոռանում են ինչ որ տեղեր This ունեցել։ appeal to pity says,
Այսինքն Don't make me be responsible Ասում for եմ, my words or choices. մի պատասխանատվություն մի տուր ինձ իմ գործերի կամ խոսքերի։ Ես նորմալ է։ So that's Այնպես որ a manipulation. մանիպուլյացիայի տակտիկ կա այդքան։ Մի հատ որ քննան ժամանակ տես վերջի իր Can I just the last thing that you told, if you can repeat that so that I can write it down. I'm going to check it. Yeah, just Wish you could rewind. What did I just say last? Don't make me feel Don't, responsible. yeah, don't make me feel responsible for my words and my actions. Just tell me it's all okay. Just accept me. Well, God accepts us and loves us, Աստված ընդունում է մեզ եւ սիրում է մեզ այնպես ինչպես որ կանք։ but he loves us too much to leave us where we are. Բայց նա չափից շատ է սիրում, որպեսզի թողի մեզ այնտեղ որտեղ կանք։ I don't know how friendship works in Armenia yet. Չգիտեմ ընկերությունը Հայաստանում ոնց է But աշխատում։ one thing I always liked in Belarus and Ukraine, Բայց Բելարուսում եւ Ուկրաինայում մի բան կա որ սիրում են։ Ավելի շատ քան Ամերիկայում։ if Hovnan and I have got to the friendship level, Եթե Հովնան ու ես ընկերական մակարդակում ենք, he can look at me կարող ինձ նայի and in love եւ սիրով say, Dan, that is the I see. most foolish idea դեն ever. այդ ամենահիմար գաղափարն է որ ես լսել եմ։ But I'm not going to be offended. Ես չեմ վիրավորվի դրանից, որովհետեւ դու իմ ընկերն ես։ And I know you love me. Ես even գիտեմ though դու I սիրում ես։ said, Շնայած որ դու ինձ I ասել call ես you lupus, just, հիմարություն ես Goofy ասում։ Անկապ բան ես ասում։ and you don't have to say, in America, Ինչպես well, կարս yeah, maybe ստեղում it's եք։ the best idea Նեի that գուցե you've դա ever had. Maybe you could improve it. կարաս ավելի լավացնես։ So they can look at you and go, Yes. that is dumb. Ես սիրում եմ մենակ երեսները կարող Why ասեմ, do you ես want to do that? հիմարությունը ես ուզում եմ Why տալիս։ did you say that? Ես ասել And I եմ, go, ես ասում եմ, oh, you're right. ճիշտ ես ասում And եմ։ I can grow in that. Ես կարող եմ դրա միջոցով And աճեմ։ appeal to pity moves that out of the way. It says, Եվ "Oh, ես սխալ մի կողմ եմ I have բանում։ to carry you around a little bit. Ես բարձի վրա You're մանտամ։ not responsible for your words. You're not Քո խոսքերի responsible for համար, your քո actions." գործերի համար պատասխանատվություն։ Փոքր երեխա։ The other is just the opposite. Մյուսը լրիվ հակառակ։ Appeal to authority. Իշխանությունն ենք օգտագործում Why do այստեղ։ I need to do this? Ինչու պետք է անեմ Because սա։ I said so. Որովհետև տենց եմ ասում։ I'm your boss. Ես եմ քո շեֆ։ Don't like it? Չես դուրը There's չի no- գալիս, դուրը ընդը։ And it may even come with threats. Եվ նույնիսկ կարող է այդպես վախեցնեն քեզ։ Either do what I say Կամ ասեն ինչ որ, արա ինչ որ ասում եմ, կամ դուրս գնա այստեղից։ or Կամ in marriage sometimes it's appeal to authorities. երբեմն սա տեղի ունենում It can be ամուսնական open, it can իրավիճակներում, be not. կարող է լինել բաց, բայց կամ ոչ այնքան բաց։ The husband can really say bad things. mean Ամուսինը things to his կարող է wife օպիտ կոշտ բաներ անել all the կնոջը։ time. I'm the Են boss. նայի, because Ես եմ you շեֆ, will be. ես եմ տանիքի գլուխ։ Ինչ ասում անելու ես։ Or she can, you know what they say in Ukraine, Գիտեք Ուկրաինայում ինչ են asում։ the man's the head, but the woman's the neck. Մարդը She գլուխն է, can բայց turn in whatever ինը direction she- վիզն է, այսինքն որ կոմուզի կարա թեքի գլուխը։ So there's a different kind of authority. Այսինքն ուրիշ տեսակ իշխանություն է You սա։ don't think that's a good idea. Կյանքս, եթե մտածում ես չի լավ գաղափար է, But have you considered this? բայց հարցեք մտածել ես այս մասին։ She's the dictator right then. Ինքն է այդտեղ թելադրում, She's just a good manipulator. շատ լավ մանիպուլացնող She's բան։ making you think like, oh, I think I that's know fine. you really want to do what's Կյանքս best for us. գիտեմ, դու ուզում ես անես այն ինչ որ But լավագույնն է don't you անել, think this would be better? բայց չես մտածում ես ավելի լավ She's կլինի։ playing you, Չես dude. մանիպուլացնում ապեր։ She, in a very nice way, is saying, you better do this, or you are gonna. Գեր suffer ավելի լավ consequences. ասենց անես, ամել դրա հետևանքները And there's կգրես։ that subtle pressure. It can be Օ, այս aggressive pressure. կարողացա լինի but still, առասին, բայց somebody's կարա the լինի boss. սենց ինչ որ մեկը շեֆն է այդ իրավիճակում։ Somebody's telling somebody. Ինչ որ մեկին ասում է թե ինչպես պետք է անեմ։ Now, the worst form of this is when you Ամենավատ appeal to կերպը force այն է, and fear. երբ որ դու օգտագործում ես վախը եւ ուժ։ In really bad families, this is where the husband beats his wife. He beats his Ամենավատ kid. դեպքում, երբ որ տղամարդը ծայծում է իր These կնոջը people կամ think that երեխեքին, այս մարդիկ Respect մտածում են, equals fear. որ հարգանքը հավասար է վախի։ The guy in North Korea. Բանը Հյուսային Կորեայի That's how he տղան, rules North Korea. այդ Կիմ Չինին է, այդ կերպով է ինքը Հյուսային Կորեան կառավարում։ You don't agree with me? Եթե համաձայն չես ինքն, մեռնում ես։ That's just what he does. I mean, Հենց է տանում։
In communist countries, you don't agree with the ruler. Կոմունիստական տեղերում, եթե համաձայն put you in չես jail, ղեկավարի հետ, դու կորում ես you're ուղղակի։ sent away somewhere, Ինչ որ տեղ են քեզ տանում կամ բանտարկում են, and somebody has this power and ինչ որ has մեկը everybody's ունի scared. այս զորությունը եւ բոլորը վախեցած են իրենից։ Some preachers do that in their sermons. Որոշ քարոզիչներ իրենց քարոզի մեջ սանում են։ You know, Գիտես, if you're not careful, եթե զգուշ you չլինես, could lose your դու salvation. կարող ես կորցնես քո And you will փրկությունը։ burn in the fires of hell. Դժոխքի կրակներում So կվառվես։ you really should listen to what I'm telling you. Պիտի լսես այն ինչ որ քեզ Because I know the ասում will եմ։ of God. Դες գիտեմ Աստծո And կամքը։ I don't want you to burn in the fires of hell. Դժոխքի You կրակներում understand what I'm վառվես։ doing? Հասկանում I'm եք ինչ եմ manipulating ասում։ you through fear. Ես մանիպուլացնում եմ I'm not ձեզ saying վախի միջոցով because ես չեմ Jesus ասում։ loves you and died for Քանի you, որ you should Հիսուսը listen. սիրում է But քեզ, you դու worship պետք է God. ապրես, դու ավելի լավ Are you խելքի okay? գաս։ Կամ գինես And վճարել դրա համար։ And people begin to see God Ու that way. մարդիկ Աստծուն սկսում են այս կերպով տեսնել։ So in this episodes that you were telling us, authority is fear. Some can just, the first one, it's not always fear. Առաջինը միշտ չի որ վախն է։ It's just, I'm the boss and I'm going to tell you what to do. Ես եմ քո շեֆը, ասում եմ You ես ask why? ես Because I'm the ասում boss. եմ ինչի, ես ասում եմ որտեվ ես եմ And շեֆ։ this one, Այս you say, մեկը why should I do this? ես ասում եմ ինչու The ինքը answer մանուս is, է, because if պատասխանը you don't, դու եթե չանես, you're not going to like what happens. դու հետևանքները քեզ դուր չի So, գա։ now, there are some good Actually, elements of this. Որոշակի լավ And էլեմենտներ it's not always կան in the worst form. միշտ այս վատ կերպով չի գալիս։ With our kids, Մեր երեխեքի հետ sometimes when they would ask us, երբ we մեզ told them what to հարցնի, do. մենք հարցնում ենք ինչ անեն, And they would say, why do I have to do that? ինչի պիտի սա անեմ։ Now, we'd already taught them, Մենք արդեն the իրենց Bible ասում ենք, says children are to obey their որ parents. Աստվածաշունչը ասում է պիտի երեխաները լսեն իրենց ծնողներին։ So our short answer was, Ինքն մեր կարճ why պատասխանը, do I have to do that? պապ ինչի պիտի սա անեմ։ Because I said so and I'm the dad. Այսինքն ասում եմ ես եմ ասել ու ես քո հայրն եմ։ Children don't run the house. Գնաս բայց երեխեքը չեն ղեկավարում տունը, այդ Աստծո Children կամքը։ are to obey their parents. Երեխեքը պետք է նազանցեն իրենց ծնողներին։ But when they wanted to argue and discuss to try to change our opinion, Բայց երբ որ իրենք ուզում են կռիվանային հետ նրանց there were sometimes we բանը just look at them փոխվեն, and say, what? մեկ նայում ենք իրենց ու ասում ենք, Because I'm the dad ես ասում and եմ you're the son. քո հայրն է, When you որ have your տղաս own ես։ Երբ որ քո որ ինքը այս եթե ես ինչ-որ մեկին ասեմ, ես ինչ բանը պետք է Right. շարվի, tell somebody you need not do something because Bible says so. Right. Բան ինձ մեղադրեն, որ ես Can't they blame me for appealing to authority? Not if it's a rightful authority. Ոչ եթե դա ճշմարիտ իշխանություն է։ The Bible is Աստվածաշունչը a book that has authority. գիրք է, որ ունի իշխանություն։ Just as when parents say that, they Երբ որ have a ծնողներ են rightful ասում, authority. or an Կերկին authority իրենք given ունեն by- ճշմարիտ կամ Աստծուց իրենց տրված իշխանություն։ Now, if I'm just, Եթե ես if ուղղակի I've taken that authority myself, վերցրել եմ ինքս այդ իշխանությունը, then that's a problem. ուրեմն դա խնդիր է։ So some of these are not always Սրանցից ոմանք mistakes. միշտ չէ որ սխալներ It են։ all depends on how it's done. Սա So if I'm կապված է թե appealing ինչպես է to, արվում։ if my authority is based on the word of God, as a Եթե parent, my authority Իմ is based on the word of God. իշխանությունը Աստծո I can խոսքի say վրա է that. հիմնված, որպես You can ծնող ես say that. կարող եմ ասել ինչ-որ, Yeah, you կարող are ես appealing to ասել։ authority, but it's not your personal. Հա դու authority. օգտագործում ես իշխանությունը, You're բայց appealing դա to God. քո անձնականը չի, դա Աստծո իշխանությունն է, որ ասում ես, ահա թե ինչ ասում Աստվածաշունչը։ Now that doesn't mean they Չի նշանակում, որ somebody իրենք will accuse you. ոչ մարդիկ մեկը կմեղադրեն What gives you the քեզ։ right to tell? Որ ինչն է քեզ տալիս I'm իրավունքին sorry, I դասել։ didn't tell you that the apostle Paul did. Կանես ես չեմ ասում Պողոսն է ասել սա։ You don't like the answer? Չես հավանում, Talk to God. չես հավանում I Աստծո didn't say it, he խոսքը։ said it. Ես չեմ ասել, ինքն է ասել։ The appeal to force and fear, Երբ It's օգտագործում ենք pretty ուժ much կամ always վախ, because- գրեթե միշտ վատ է, որովհետև
I'm just causing people to fear. Այս ուղղակի մարդկանց And it's not a վախեցնում system եմ, of reward and punishment. It's just a Yeah. system of punishment. Փորձում եմ պատժեմ, Um, պարգևատրում չկա ոչ մի Often կերպ։ when people use this appeal Եվ to երբ force and մարդիկ fear, օգտագործում են սա, they can't give reasons for why they want you to do իրենք what they չեն want կարող you to do, պատճառներ why տալ, they թե think what they think. ինչու են իրենք մտածում են, The ինչու են only answer is you մտածում։ better do it. Իրենց միակ պատասխանն է, որ արա կամ կտանջվես, կամ վատ կլինի քո համար։ The next one is you appeal to your unique personal experience. Մյուս այն է, որ դու օգտագործում ես քո յուրահատուկ անձնական փորձառությունը։ Because I had this experience, Քանի որ ես ունեցել եմ այս փորձառությունը, my experience is normative for all people. իմ փորձառությունը ընդհանրական է բոլոր մարդկանց համար։ There is a key principle Այստեղ մի կարևոր relating սկզբունք to կա experiences. կապված փորձառությունների հետ, You're talking to other people. երբ խոսում ես ուրիշ մարդկանց հետ։ You're not going to win by denying they had that experience. You're not gonna win. You will not win an argument or convince them of something by saying you didn't have that experience. Այ դու չես հաղթի ես ինչ ասեմ, այդ վիճաբանության մեջ չես հաղթի, եթե դու իրենց ասես չես ունեցել այդ փորձառությունը։ Hobnon is in the village. Հովնանը գյուղում է, This lady comes up to him մի կին է մոտենում իրեն, and says, ասում, last night, անցած գիշեր my grandmother, իմ տատիկը who died 4 years ago, 4 տարի առաջ appeared to մահացել է։ me at the foot of my bed. Իմ ուրեմն իմ այդ կրավաթի մոտ եկավ հանդիպեց ինձ։ And she told me to do this. Ու ինձ ասաց ես ինչ բան անեմ։ Okay, if you say that didn't happen, Եթե ասես դա տեղի չի ունեցել, how's she going to react? ինչպես արձագանքելու։ She's going to get mad at you. Բնականաբար կգժվի She's քո։ going to be offended. Կվիրավորվի դրանից։ But we have to come back and say, Բայց իրենք պետք է ասենք, I'm not going to say you didn't have that experience, չեմ ասի որ չես ունեցել այդ but I փորձառությունը, have the right to interpret your experience in But- light of biblical teaching. ես կարող եմ քո փորձառությունը մեկնել աստվածաշնչյան ուսուցման պրիզմայով։ And in light of biblical experience, I need to warn you. Եվ աստվածաշնչյան ուսուցման հիմքի վրա ես պիտի զգուշացնեմ քեզ։ God typically does not talk to people Աստված որպես կանոն չի խոսում մարդկանց through the հետ, spirits of dead people. մահացած մարդկանց հոգիների In միջոցով։ fact, in the Old Testament, Հին that կտակարանի was a մեջ forbidden practice. դա չէ թույլատրված It was սովորույթ, seen as a demonic or occult practice. այսինքն դա օկուլտական կամ դիվական մի բան էր։ And there's only two sources of supernatural events, Եվ միայն երկու աղբյուր կա գերբնական իրադարձությունների՝ God or the devil. Աստված, Սատանան։ So if you really had that experience, Ու եթե իրոք ունեցել ես այդ I need to փորձառությունը, warn you, ես պիտի զգուշացնեմ God քեզ։ doesn't work that way, Աստված այդ կերպով չի աշխատում, but Satan does. բայց Սատանան աշխատում է։ So you could have had an encounter with a demon, Հնարավոր է որ դիվի հետ or Satan was deceiving you. կամ Սատանան քեզ խաբում էր դրա միջոցով։ Elf there is a place where Saul calls the spirit of Samuel, and I think you already understood. What do you think about that? A very difficult passage. Շատ բարդ հատված է։ We know what he did was considered sin and Մենք forbidden. գիտենք այն ինչ որ արեց ինքը մեղքեր That's why he եւ doesn't go to a թույլատրված priest չէ։ or Դա a որ չի գնում prophet. քահանայի կամ He մարգարեի goes մոտ, to an occult practitioner. օկուլտով զբաղվող մեկի մոտ է գնում, կախարդի մոտ է գնում։ At the very least, God, Գոնե I think God allowed Samuel to appear, կարծում եմ Աստված թույլ տվեց որ Սամուելը հայտնվի նրան, but I don't think it's a typical practice. բայց չեմ կարծում որ դա տիպիկ բան է, այսինքն որպես կանոն այդպես չի լինի։ Now, he does call him Samuel, Անվանում է Սամուել եւ նա Սամուելի տեսքն ունի and he basically says what Samuel would have said. եւ ասում է այն ինչ որ Սամուելը կասեր, Yeah, he rebukes him for doing it. այսինքն իրեն ինչ ասեմ, հանդիմանում է դա անելու But համար։ once again, remember That's the narrative correct. passages? Հիշում ենք նարատիվները, That happened. դա տեղի ունեցավ, Was that an exception or was that a normative արդյոք practice? դա նորմատիվ էր թե I would say in բացառություն։ light of the teaching passages, Ես կասեի նայելով exception. ուսուցումներին դա տեսնում that ենք God որ allowed, բացառություն էր, որ Աստված թույլ տվեց որպեսզի but հանդիմանի that դրա the միջոցով teaching սավողեն, passages say that's not right. որովհետև ուսուցումը կասի որ դա ճիշտ չէր։ But on the other hand, That's we know mis that common. had God not allowed that to happen, Մենք գիտենք որ եթե Աստված թույլ չտա,
ուրեմն դա Because of God's չէր լինի հաջող Սամուելի հոգին կանչելը։ Move on to the next one. Հաջորդին նայենք Appeal to uniqueness or to newness. օգտագործում ենք uniqueness Yeah, or newness. Not ահա նորությունը կամ ինչ-որ յուրահատուկ բան։ Basic idea is Հիմնական գաղափարը everything that is new is good. ամեն բան որ նոր է լավ է, Everything that is old is bad. ամեն բան որ հին է վատ է։ But the problem is Խնդիրը կայանում է նրանում, everything that is old once was new. որ ցանկացած բան որ And հիմա everything that հին է, time մի ժամանակ will նոր է, եւ հիմա ինչ որ նոր է, մի ժամանակ դառնալու է հին։ So we can't say this Ոսորենք չեն կարող asել, is a modern idea. սա ներկայիս գաղափար է, This is ինքնա a գաղափար է, modern approach. կամ սա ժամանակակից մոտեցում, Not this old, old հին, fashioned. հնացած բանը չի, It's new. նոր է։ Appeal to novelty. Yeah, it's an appeal to novelty or appeal to new things. New things are good, old things Նոր are bad. բաները լավն են, հին բաները վատն են։ This way of thinking, this Այս logical, տրամաբանական սխալը happens a lot with young people. երիտասարդները շատ ժամանակ է տևում։ Oh, mom and dad, you don't understand. Բապ չես հասկանում դա։ Your ideas are old fashioned. Քո գաղափարները հին We են, live in the 21st century. 21-րդ դարում ենք ապրում, Not in the Stone Age. ոչ թե քարի դարում, What is new is good, what is old is bad. ինչ նորն է լավն է, will ինչ become վատն old, է, ինչ հին է and վատն է, բայց everything old is new. ամեն մի նոր բան կհնանա, ամեն հին բան մի ժամանակ նոր է։ It's kind of funny. Well, You guys ծիծաղելի է, have բայց դուք ունեք an Ararat translation, right? Արարատ թարգմանություն է, չէ՞։ The first one. Արարատ When was նոր it? Արարատը չէ, երբ Արարատը եղել։ Դավիթը կիմանա երևի։ Yeah. That's okay. But several years ago. Կարևոր, բայց որոշակի տարիներ առաջ, չէ՞։ But at one time, that was a new translation. Բայց մի օր դա նոր թարգմանություն է եղել։ Մի ժամանակ։ In Russian, there's the synodal translation. Սինոդալ թարգմանություն է կա, եթե That was գիտեք։ the first Առաջին translation թարգմանություններ into conversational modern խոսակցական Russian. ներկայիս ռուսերենը։ At one time, it was a fresh, new, Մի modern. հարմ նոր ժամանակակից թարգմանություն է։ Now it's very, very old. Եվ հիմա այն շատ հին է։ There was a time when the translation of King James Նշանակ երբ որ King James-ը was a 1611-ին brand new translation. նոր թարմ It was թարգմանություն։ it was one of the first really good translations. Առաջին of the Bible լավ in English. թարգմանություններից մեկն է ամբողջ Աստվածաշնչի Let's դեպի see. անգլերեն։ That was Անգլերեն լեզվով։ more than 12 years ago. 4-10 տարի առաջ էր։ So that which is new will become that which is old. That which is old Այսինքն once այն ինչ որ հին է, այն ինչ որ նոր է հին It just կդառնա, means այն ինչ something որ հին է մի ժամանակ նոր է։ doesn't make it bad. Այն ինչ որ Doesn't make նոր it է, good. դա չի դարձնում իրեն վատը, եւ ոչ էլ դարձնում է լավը։ Ուղղակի նոր է։ The next one is very opposite. Վերջը մյուսը շատ սրա հակադրությունն է կապ։ Everything that is old or is familiar or Ամեն has been բան, around, որը որ երկար ժամանակ արդեն ունենք, կամ հին է, լավ է։ new stuff is bad. Նոր բաները վատն է։ So everything that I'm Այսինքն used to, ամեն ինչ որ or սովոր that եմ, we've typically done, կամ սովորաբար արել ենք, կամ սովորաբար ասել ենք, all hymns are good. բոլոր ներողություն հիմները լավն են, All praise choruses are bad. praise course-ը, Fits the chorus, impression. բոլոր փառաբանության երգերը վատն են։ Why? Ինչու՞։ Because the hymns have been around for a while. Հիմները երկար ժամանակ արդեն ունենք։ They're tested. They're Ենք esteemed. փորձված են։ If it's new stuff, we don't know if it's good. Նոր երգերը չլեն, լավն են, վատն են։ That's not really true. Դա իրականում ճիշտ չէ։ There are old things that are good. Հին բաներ կան, որ լավն են, There are new things that are good. նոր բաներ կան, որ լավն There են, are old things that are bad. հին բաներ կան, որ There are new վատն են, things that are bad. նոր բաներ կան, որ վատն են։ The next one is not a good approach, Հաջորդը լավ մոտեցում but չի, it happens a lot. բայց շատ է տեղի ունենում։ You remember when we talked earlier today about Շմեք երբ որ the man խոսում who was ենք born այն blind, մասին, Jesus ով որ heals him. ծնվել էր կույր եւ Հիսուսը բժշկում է Said, նրան։ all I know is I was blind and now I Ասում see. միայն այն գիտեմ, որ ես կույր եմ եւ հիմա տեսնում եմ։ And he says, but how could this have happened if he Ասում Jesus ինչու was կարող էր better? սա լինել, եթե Հիսուսը մեղավոր է, Because որովհետեւ God- Աստված արդյոք մեղավորի միջոցով կաներ այս հրաշքը։ They have no counter argument. Իրենք չունեն ոչ
մի հակափաստ They է։ say, who are you to Ոնց rebuke ով us? ես դու, որ մեզ հանդիմանաս։ You were born blind because you were Կոյր ես born ծնվել, in your sin. որտեղ մեղքիդ մեջ ես ծնվել։ You don't address the argument. Այսինքն դու չես You attack the պատասխանում փաստարկին, դու հարձակվում ես մարդու վրա։ When people run out of counter arguments, Երբ մարդիկ չունեն հակափաստարկներ, they often just attack the person. իրենք շատ ժամանակ արի հարձակվում են մարդու I վրա։ don't know how to respond. Չգիտեմ ոնց պատասխանեմ։ You start sharing the gospel. Սկսում ես The Lord կիսվել is working in this ավետարանով person's heart. եւ մարդը աշխատում է այս մարդու կյանքում, Տեր աշխատում է այս մարդու They կյանքում։ really don't want to leave their sin. Իրենք չեն ուզում թողնել իրենց They մեղքը, don't want to leave the apostolic church, չեն ուզում առաքելական եկեղեցուց դուրս գալ, but you're showing them in the Bible այստեղ ցույց եք տալիս իրենց Աստվածաշնչում, that salvation is by faith through grace, որ փրկությունը հավատքով է շնորհքի միջոցով Քրիստոսի մեջ։ and they don't know what to say. Իրենք չգիտեն թե ինչ ասեն։ And they really don't want Իրենք to չեն accept ուզում what you're saying, ընդունել քո ասածը, but բայց your evidence is good, քո փաստերը and your լավն են, logic is good, քո տրամաբանությունն and լավ your է, conclusions are biblical. քո եզրակացությունները Աստվածաշնչի What են։ do? Ահա թե ինչ են անում։ You're just a heretic. Դու ուղղակի հերձված You're one ես, of those fanatics. մկրտականներից ես։ You can't know the truth. Չես կարող ճշմարտությունը իմանալ։ Besides, you're under 40 years Այդ old. 40 տարեկան է չկաս։ What makes you think you know better than my priest? Իշտ մտածում թե դու ավելի լավ What գիտես makes քան you think you know better than all of our Armenian ancestors who մեր were in բոլոր հայ նախնիներից լավ the գիտես, apostolic church? ովքեր որ առաքելական եկեղեցում են։ They're not responding to your arguments. Իրենք քո փաստարկներին չեն They're attacking պատասխանում։ you. Իրենք քեզ են, քո վրա են հարձակվում։ When the priest, Երբ the chief priest քահանայի պետը didn't know what to do with Jesus, չգիտեն ինչ անել Հիսուսի հետ, he just had somebody slap him ասաց որ մեկ ապտակի and իրեն, he sends him off to Pilate. ո Պիղատոսի մոտ ուղարկեց։ When evidence ends, Երբ փաստերը and the ավարտվում person են, has no other argument, եւ մարդը չունի այլ ուրիշ very արգումենտ, often aggression will appear. շատ հաճախ ագրեսիոն է and they'll attack տեղ you. տալիս եւ իրենք հարձակվում են մարդու It's a վրա։ very dangerous moment. Դա շատ վտանգավոր պահ է։ To not damage your relationship with others that are watching this, Եթե չես ուզում քո հարաբերությունները մյուսի հետ վտանգի տակ դնես, you need to just back out of that conversation. քեւակի դուրս գաս այդ խոսակցությունից, But I can see that this is Awesome. a very emotional thing for you. տեսնում եմ որ սա շատ զգացմունքային թեմա է քո համար։ And I see that right now, I'm not going to change your mind, Ու տեսնում եմ որ հիմա ես քո միտքը չեմ փոխի ու դու էլ իմ միտքը չես փոխի։ but Բայց I would really like us to remain friends. շատ կուզեմ որ ընկերներ մնանք։ And you don't press on with your arguments. Ու չես շարունակում քո When they start արգումենտները attacking առաջ, you, որովհետև իրեն կարող են սկսել հարձակվել քո վրա։ you shift back into Հետ քայլ ես անում, emphasizing more being a Christ-like Christian Ով Քրիստոսանոն քրիստոնյայի վրա, քրիստոնյա լինելու վրա ես դնում than քո you do on being a verbal witness. քո շեշտը քան թե քո խոսքով վկա լինելու։ You push your wife Եթե քո կնոջը to a point մի կետի հասցնես, where there's no more evidence from her side, no more Well- ideas from her side, իր կողմից գաղափարներ կամ ապացույցներ չկան, and she's just getting mad, իրենք ուղղակի սկսում են գժվել, you better just back off. ավելի լավ ուղղակի հետ կանգնես։ I was already an adult, I was married. After I was an adult and was married. Երբ որ ես ամուսնացա, ծնողներիս մոտ եկնացա, And my mom and dad were disagreeing about something. մամաս պապաս ինչ որ անհամաձայնություն And ունեցան։ I noticed my mom was getting pretty emotional. Հասկացա որ մամաս զգացմունքային է դառնում։ My dad looked at me, Պապաս նայեց ինձ, ասաց. Դեն, it's time to go feed the chickens. գնանք մի հատ հավերին կերակրենք։ It's Ասում time to եմ, go feed the chickens. գնանք մի հատ հավերին կերակրենք։ We're walking out there to feed the chickens. Դուս են գալիս հավերին կերակրելու։ And he looked at me and he said, Նայեց ինձ ասաց. son, Տղես, if you want to stay with your wife a long time, եթե ուզում ես կնոջ հետ երկար ժամանակ մնաս, խոսելու ժամանակ and կա, it's time to leave her alone and go feed the chickens. եւ ժամանակ կա իրեն մենակ թողնելով գնալու հավերին You կերակրելու։ understand? Հասկանում ես։ There's a time where dialogue Ժամանակ is կա, really երբ important. որ զրույցը շատ կարևոր է։ And there's a time you just have to back Ժամանակ up. կա, ուղղակի պիտի հետ Let that քայլանես։ person calm down Այդ մարդուն թողես and come հանգստանալ։ back and talk to her. Եվ հետո երբ ժամանակ Because կլինի if you կրկին get really խոսես։ emotional and she gets Դա really եթե emotional, դու երկուստ էլ շատ զգացական եք դառնում, positive, constructive communication is պոզիտիվ ու կոնստրուկտիվ զրույցը այդ ժամանակ վերջանում։ take a breath, Երկուստ էլ շունչ calm քաշեք, down, հանգստանաք մի քիչ, step back,
Հայլանել հետ, Think about this. մտածեք սրա մասին, Discuss it. հետո հետ գաք ու զրուցեք սրա մասին պետք է։ Next tactic, poisoning the well. Հաջորդը կամքը թունավորելն է։ Everybody in this category is bad. Բոլորը այս կատեգորիայում վատն են։ The idea is that Ներողություն, ջրհորը թունավորել։ if you want to make everybody sick, Եթե դու ուզում ես you բոլորը put a little հիվանդանան, poison in their well where they all get water, դու it իրենց spreads to everybody. թունավորում ես իրենց ջրհորը եւ So բոլորը you try to թունավորում։ say everybody in this category or in this class are bad. Այսինքն դու ասում ես բոլորը այստեղ վատն են կամ այս All կատեգորիայում gypsies վատն։ are liars and thieves. Բոլոր գնչուները գողեր են եւ ինչ անեն All ստատոսներ, Armenians all are of shady, հայերը, slick businessmen. Supposed to be. sense շատ ոնց են ասում All լպրծուն են, Americans լպրծուն բիզնեսմեններ are են, capitalists that don't care about people. ամերիկացիները կապիտալիստներ, մարդկանց մասին չեն մտածում։ All you Calvinists, Դու կալվինիստներ ես, you don't love the lost. դուք չեք սիրում կորածին, All you Armenians, դուք արմինականներ you եք, just want to control people. դուք ուզում եք մարդկանց կոնտրոլի տակ պահել։ All statements that start with all, Բոլոր արտահայտությունները, որ սկսում են statements that բոլոր say բառով, always, կամ արտահայտությունները, որ ասում են say միշտ never, կամ երբեք, are not defensible logically, տրամաբանորեն չեն կարող պաշտպանվել but are not really logical evidence. եւ իրենք իրականում Put տրամաբանական another way to տրամաբանական ապացույց չեն, իրենք ուղղակի տարբերակ են մարդու վրա հարձակվելու։ of course, Իհարկե, of course that guy's commentary is not good. Why? գրած կոմենտարին լավ Studying չէ։ MacArthur's seminar, Մակարտուրի սեմինարում չի սովորել։ or on the opposite, it's to create a negative impression Այսինքն ինչ որ բացասական տպավորություն է that փոխում all these ստացել։ people are bad, Բայց բոլոր մարդիկ Why? վատն են։ Ինչու՞։ so that no one will listen to Որ that. ոչ ոք չլսի այդ մարդուն։ You're not really trying, you're not going to talk to this person. Չես խոսել այս մարդու հետ։ It's not worthy to talk to. Ինքը արժանի չի որ դու вообще ինչ իմաստ կա And Ֆրեդի I հետ want you to խոսել։ understand too. Ուզում եմ դու այլ հասկանաս։ Try to reason with Fred. Ում փորձի խոսես Ֆրեդի հետ։ It's not like me, Ֆրեդ, you know, there should be brains up here. պետք է ուղեղ There's a ունենա։ rock, you know, Քարերը։ he's just, you know, Mm, it's not like gonna that. happen. Դա ոչ մի And բան by- չի գա։ All the Նայ, people that are named Horse բոլոր մարդկանց անը ով ման խոսրովա հենց տենց։ Next one, oh my goodness, we see the next one. in Հաջորդը մենք տեսնենք advertising and finance. կինոների մեջ, ռեկլամների մեջ Young girl wanted to go to school one day. մի ջայլ աղջիկ ուզում էր գնալ դպրոց, Her mom looks down at her feet. եւ մաման նայում է իր ոտքերին, She has a shoe of one type on her left foot, ձախ ոտին մի կոշիկ կա, shoe of another type on her right foot. աջ ոտին մի ուրիշ կոշիկ, She has one kind of sock on her left foot, մի նասկի ուրիշ ոտին, մյուս ոտքին ուրիշ նասկի, and her mom looks at her. մաման նայում է, Did you get dressed in ասում your է sleep? քնա ժամանակ ես հագնել, No. չէ, I'm an individual. ես անհատ եմ, I made this decision to dress like this. ես եմ կարծել, ես This is որոշում my ես կերպել, personal style. սա իմ անձնական ոճն է, You can't wear it to school. չէ, չես կարող դա sense գնաս դպրոց, I'm sorry. կներես, You look like a clown in a circus. սարքը ցիրկի կլոուն լինես, I'm not sending my daughter to school looking like that. ես իմ աղջկան այս կերպով չեմ It's ուղարկի my դպրոց, style. բայց իմ անձնական ոճն է, No, go Okay. change your socks and change. դենա փոխի նասկիները դել կոշիկներ, Mom, everybody else is մամ gonna do it. բոլորը տենց են անել, Huh, the real reason. ահա թե իրական It's not պատճառը personal որն style, է, քո անձնական ոճը չի, but it's popular. բայց դա տարածված է հիմա, Everybody's doing. բոլորը անում են այդպես, Oh, it's the crowd mentality. դա խմբակային մտածելակերպ է, If everybody's doing it, it has եթե to be. բոլորը անում են դա ուրեմն դա պետք է If չի, ever, if a lot of people think this or say this, then լիքը it has to մարդիկ be right. մտածում են կամ ասում են սա պետք է որ ճիշտ լինի, It's really interesting. հետաքրքիր է, Dad was talking to his son one day. պապան մի հայր որդու հետ է խոսում իրար, The son looked at him դա տղան նայեց իրեն, and he said, ու ասաց, Dad, պապ, people are smart. մարդիկ խելացի են, The dad looked at him. հայրը նայեց իրեն ու He said, ասաց, no, son. ասաց չէ տղաս, Person
An individual person can be Անհատ smart մարդը կարող է լինի or not smart. կամ խելացի կամ տգետ։ But when you put people in a crowd, Բայց երբ որ դուք մարդուն դնում եք they խմբի become մեջ, dumb. իրենք հիմար են դառնում։ How many times have you seen Քանի անգամ եք տեսել։ there's a big concert, Մեծ համերգ rainstorm happens. եւ անձրև փոթորիկ People է տեղի start ունենում։ running as if they're Մարդիկ animals, սկսում են վազել ոնց որ and they step կենդանիներ on people and kill them. ուղղակի ուրիշ մարդկանց վրայով են քայլում, սպանում են իրենց։ Happens once in Minsk. Միսկում Remember մի Minsk? անգամ Big ունեցել։ rainstorm and a big concert. Կանցերտի Everybody ran ժամանակ to the մեկը doors. վազում է of the դրան մոտ, subway, metro. մետրոյի դրան մոտ են գնում And when everybody got up there, they couldn't get the doors open fast enough. եւ չեն կարողանում դուրը արագ 30 բացել։ young people died. 30 հոգի մահացան This is այդտեղ։ crowd mentality. Սա խմբական Why do you think նպատակ this? է։ No. Հողնան ինչու է Well, սա։ everybody in the church thinks that way. Մեկ եղածուն բոլորը sense են մտածում իրոք։ But that's the general opinion. Դե սա ընդհանուր կարծիքն է, թե։ There are even presidents, leaders that try to govern this way. Նույնիսկ կան նախագահներ, որոնք փորձում են այս կերպով They do a ղեկավարել։ survey. Իրենք հարցում են What do անցկացնում։ people think? What do people Ինչ են want? մարդիկ մտածում, ինչ են That's what we're մարդիկ։ going to do. Հա, հենց տենց է կանենք։ Oh, in America, we love to vote. Ամերիկան սիրում են քվեարկել։ The majority wins. Որ մեծամասնությունը հաղթում է։ In theory, that sounds good, Տեսականորեն սա լավ է հնչում, but the majority can be very foolish. բայց մեծամասնությունը կարող է շատ հիմար լինի։ The majority of Americans elected the president we now have in America. Մե don't like They did. They elected him. They voted. եւ ամերիկացիների For մեծամասնությունը that, the majority of Americans Հավանեցին, elected Donald Trump. Բայդենին դրանց առաջ Թրամփին են And you'll hear this. Well, you know, կլսեք սա։ Դե homosexuality has to be okay համասարամոլությունն because նորմալ է։ more and more people think it's okay. Որտեղ ավելի ու ավելի շատ մարդիկ են մտածում, որ դա նորմալ է։ Young people say, well, Կամ drinking's մարդիկ okay խմելը նորմալ է։ because all my friends are doing it. Որտեղ իմ բոլոր ընկերներն են խմում։ Or, oh, I need an iPhone. Ոնց iPhone-ը պետք։ Why? Because, Ինչու՞։ well, on TV it showed that all the cool Որովհետև people have iPhones. ցույց է տալիս, որ բոլոր կռուտոյ մարդիկ ունեն iPhone։ You're not looking at evidence in you. Այսինքն դու չես նայում You ask me a ապացույցներին, question. դու մի հարց ես տալիս։ What is the crowd doing? Ինչ է անում ամբողջը։ What does the crowd think? Ինչպես է մտածում ամբողջը։ The crowd cried, crucify him. Ամբողջը crucify him." գոռում էր հաչերները, Don't forget հաչիները։ Մի մոռացեք դա։ And Jesus was totally innocent. Եվ Հիսուսը լրիվ But the անմեղ crowd է։ said, crucify him. Բայց crucify him." ամբողջը ասում էր հաչեք նրան։ Not just the religious leaders crucified him, Ոչ միայն կրոնական but առաջնորդները, the crowd helped crucify Jesus. ամբողջը նույնպես օգնեց Հիսուսը, որ Հիսուսին խաչեն։ So you have to be careful. Oh, Ինքն պետք է զգույշ լինենք։ whether we like it or not, Սիրում ենք թե ոչ։ our culture, our society, Մեր and the people around us. մշակույթը եւ մարդիկ մեր շուրջ ազդեցություն ունեն մեր I վրա։ don't like that, Չեմ հավանում but they սա։ do. Ինդուրը չի գալիս, բայց այդպես է լինում։ If you're not careful, Եվ եթե ուշադիր չեք, you'll start changing your thoughts, դուք կսկսեք փոխել ձեր մտքերը changing your behavior եւ ձեր պահլաձևը based on who you're around most. Անկախված նրանից, թե ում հետ եք շփվում ամենաշատը։ Somebody said, tell me who Չոր your մեկ friends are, ասել, ասեն ովքեր են քո and ընկերները, I'll tell you who you become. ու ես կասեմ թե ով դու կդառնաս։ So appeal to popular opinion. Այսինքն օգտագործում ենք ընդհանուր մտածելակերպը, տարածված մտածելակերպը։ Հաջորդը Դասախոսը վերջինը որ ասեց So this last point when you told it as սարքազմը տենց sarcasm or it is This is reality. so That's why Romans says, don't be conformed, Ռոմեացիներին չի ասում, որ մի նմանվեք, because we բայց always have a tendency վերափոխվեք, to let the world. որովհետև մենք ունենք այս հակվածությունը, We try to որ թող fight մենք against it. աշխարհը մեզ And if we're վրա aware of ազդի։ that tendency, we can. Եվ երբ որ մենք գիտենք թե ինչ անենք դրա դեմ, կարող ենք պահել մեզ դրանից։ And it can be subtle things at first. It Ու դա can be կարող just են behavioral things. փոքր բաներ լինել սկզբում։ When I was a pastor in America, every Sunday I would wear American a suit holiday. and a tie. Ես գալստուկ եկցում կոստյում էի I հագնում, started living in Belarus. Բելարուսում էի ապրում։ None of the pastors wore suit and ties. Հովիներս ոչ մեկ ոչ գալստուկ And էր almost հագնում, ոչ 20 years, կոստյում։ except when I'm in America, Ամերիկայից բացի David's ordination, կամ Դավիթի I don't wear a tie. ձեռնատուությունից բացի ես չեմ գալստուկ Why? կապում։ Ինչու՞։ Well, nobody's requiring it.
Ոչ մեկը չի պահանջում որ People who grow up in very traditional churches, մարդիկ ովքեր some traditions, տրադիցիոնալ maybe not եկեղեցիներում են մեծացած, միգուցե Հայաստանում չէ, Ukraine, Belarus, Ուկրաինա, in Բելարուս, traditional churches, you have to pray on your knees. դեպի քո ծնկների վրա for God to աղոթես, hear you. կամ էլ Աստված չի Now, not in սիքես։ church. Տանը կարաս չանես, But բայց եկեղեցում պետք է։ Ինչ են անում բոլորը։ When I ask you who is going to pray for lunch, what do you do? Երբ ասում եմ ով աղոթելու լանչի համար, ինչ ասես, ոտքի կանգնեցի։ Now, part of that may be your desire to respect God, Ինքն միգուցե դու ուզում ես Աստծուն հարգես դրանով, and part of it's because that's typically how the բայց brothers. մասամբ դա կլինի այն թե դու ինչպես ես սովորաբար So աղոթում։ it's not always bad, Ինչը միշտ վատ չի, but we're not as much individuals as we think. բայց մենք այնքան էլ անհատական չենք, ինչքան որ մտածում ենք։ If you all were very serious students, Եթե դուք բոլորդ լինեք լուրջ ուսանողներ, I would not have told you as many jokes as I have. ես ձեզ այնքան շատ անեկդոտներ չէի պատմի։ Now, it could be a good reason. I want Դա you είναι to լավ picture պատճառ, ես ուզում եմ կոնտեքստի մեջ լինեմ եւ ավելի on a լավ subconscious level, եւ ավելի լավ ձեզ I ծառայեմ, want you to բայց accept me as a teacher. ես ուզում եմ որ դուք So I'm not ընդունեք going to be ինձ that different. որպես ուսուցիչ, այսինքն չեմ ուզում լինել If շատ you eat տարբեր։ Armenian food, Դուք ուտում եք հայկական սնունդ։ okay, it's going to have to be pretty bad Armenian food Դա պետք է for me not to վատ try it. վատ հայկական mean, գերակոլնի որ It's going to have to be where you take the lid off and it is Կրշկեն զզվելի հոտագալի, շան հոտագալի։ It's going to have to look like a dog that's been laying outside dead for 5 Այսինք weeks. սատկած շան պես Why? պետք է կլինի։ Because I love you Դա սիրում եմ ձեզ։ and I want to enter your world. Ուզում եմ ձեր So աշխարհը that's a մտնել։ bad thing, Վատ բան չի, but բայց we have to be careful that It that is doesn't good, transfer into our որ դա ideas. մեր գաղափարների մեջ չմտնի։ This happens to young people who've grown up in Christian homes. Ջահելների հետ է տեղի ունենում, ովքեր Sometimes քրիստոնեական ընտանիքներում են մեծացել ու հետո գնում են համալսարան։ Because in their group on But their իրենց խմբում, specialty, իրենց այդ մասնագիտական խմբում there's 30 people in that group. 30 հոգի կա։ He or she may be the only Christian in that group. Այդ տղեն կամ աղջիկը կարող լինի միակ քրիստոնյա։ I have a niece. Ես ունեմ մի She was nominal զարմուհի, նոմինալ քրիստոնյա էր, She went to work at a university գնաց աշխատի համալսարանում, on the science faculty, գիտության ֆակուլտետում, and she became an atheist within a year ու մի տարվա ընթացքում աթեիստ դարձավ, because everybody else were atheists. որովհետև Remember those մնացած popular բոլորը atheists we աթեիստ talked են։ about? Հիշում եք այդ տարածված աթեիստների մասին խոսում, ինքն էլ նմանատիպ If աթեիստ she դարձավ։ would lose that job, Եթե կորցնի այդ գործը, come back to where she grew up, հետ գա որտեղ որ I think մեծացել է, she'd probably go to church մտածում եմ նորից կսկսի եկեղեցի because of գնալ, these friends. որովհետև իր շրջապատի հետ կապված է, այսինքն Whether we like it or not, մեր դուրը գալիս է part թե of us չէ, that wants to be in a crowd. Nobody is That's that this me, Mas. individualist. ուզում է լինի խմբի մի մաս, ոչ մեկ ատկան The անհատական next one is called prior Hajat- investment. կոչվում է what is it? Prior We've investment, been այսինքն invested prošli. Uh, Invested time, resources, and նախորդ, այսինքն ինչ որ բանի մեջ ժամանակ ես դրել, ներդրում ես ունեցել նախկինում։ the facilities where you guys meet. Այն տեղերը երբ որ հանդիպում եք, որտեղ որ եկեղեցու տարածքը։ It looked pretty good when you started renting it, right? Լավ տեսք ուներ, չէ՞, երբ որ վերցրեցիք։ Have you improved that hall or that facilities? Այդ սենյակի վրա ինչ որ բաներ արել եք, ինչ որ աշխատանքներ տարել եք։ Okay, let's imagine Պատկերացնենք, you continue to meet in that place for 5 years 5 տարի այդ տեղում եք հավաքվում։ and Եվ you've painted the walls again, այդ պատերն եք ներկում, you've done physical things to make it nicer. ավելի ինչ որ բաներ եք անում, որ Put a սիրուն sign up ասնեք, there by the stairwell. այնտեղ այդ աստիճանների մոտ Shows people how to get down to the church. մարդկանց ցույց է տալիս թե ոնց եկեղեցի իջնեն, You've even made little business cards with բիզնես կարտեր եք with ստացել, navigator coordinates so that people can find you. հասցեն եք նշան, թե ոնց մարդիկ կարող են գտնել։ You've got one of those codes, what they call smart codes. Այդ smart code-երից And then suddenly, նորություն։ Ու հետո հանկարծակի Pastor David says, Հովիվ Դավիթ ասում, brothers, աղբներ, this hall is too small. այս զալը շատ փոքր է։ Have you noticed? Նկատել եք։ Every seat is occupied when we gather. Երբ որ հավաքվում են, տեղ չկան նստելու։ We can't reach any more new people Չեն կարող նոր մարդկանց հասնենք, unless we do 2 services
Կարող ենք անել երկու One group ծառայություն։ comes at one time, another group comes at Մի another խումբը time. մի ժամանակ է Or- գալիս, մյուսը ուրիշ ժամի կա, Maybe we should find a place that's պետք է bigger. ավելի մեծ տարածք գտնենք։ You know what some people will say immediately? Գիտեք, միանգամից որոշ Well, մարդիկ we ինչ painted the կասեն։ walls. Ներկել ենք այս and we've պատերը, invested money. գումար ենք ներդրել, ժամանակ ենք ներդրել այս տեղի մեջ։ The things that we've invested money in, we should Այն continue բաները, doing, որի մեջ գումար ենք ներդրել, պիտի շարունակենք անել, whether they're effective or not. անկախ նրանից դրանք արդյունավետ են թե That's what ոչ։ this assumes. Ահա թե ինչ է սա If we don't invest it նկատի ունենում։ on money Եթե ինչ որ բանի մեջ գումար կամ ժամանակ ես ներդրել, in this, we gotta keep doing it. պետք է շարունակենք անել դա։ Happens with ministries. Ծառայությունների հետ է սա տեղի But we've been ունենում։ doing small groups for 10 years. Փոքր խմբեր ենք անում արդեն 10 տարի։ Are they effective? Արդյունավետ են։ We've been doing it for 10 years. 10 տարի անում ենք, Understand? հասկանում եմ։ And we've trained our leaders. Մեր Yes, but are they առաջնորդներն են effective? training արել, բայց արդյունավետ են, չէ, պես հասկանում։ Շատ ենք ներդրում անել այս ծառայությունը մեջ։ Ահա։ Well, you know, and or Կամ we want to start a ministry մենք ուզում ենք for ծառայություն teenagers. սկսենք, Պատրաստող։ բանը։ Դա ինչ ոնց անտը պատաների համար, պատանեկան ծառայություն ենք ուզում սկսենք։ Kids from like 12 Yeah, to yeah. 16. There's a word for that. Okay. Mhm. And Yeah, you have a bunch of them coming. լիքը կան իրենց գալիս են եկեղեցի։ And you buy things, you buy Տարբեր բաներ է սա, inventory. այդ սպորտային պարագաներ ենք առնում ենք, գրքեր ոնց միջոցով աստվածաշունչ կսովորեն։ 5 years, you have a 5 lot of տարի people in that age group. լիքը մարդիկ կան, որ այդ տարիքին են։ Now they're going to stay that age forever? Այդ տարիքում են մնալու ընդմիշտ, No. չէ։ They suddenly become college Իրենք students. դառնում են քոլեջի And then ուսանողներ, adults. հետո արդեն երիտասարդներ, And some churches will say, oh, որոշ եկեղեցիներ ասելու են, we don't Oh. have any more teenagers. մենք էլ չունենք այդ դեռահասներից։ So we don't have to have a teenage ministry. right Այսինքն now. մաս պետք չի պատանեկան Maybe ծառայություն, we should do a young family ministry instead. այլև մենք երիտասարդ ընտանիքների ծառայություն Somebody ունենք։ will say, Ինչ որ մեկը ասի, բայց we've invested so much time. մենք and so much money in it. գումար եւ ժամանակ ենք տվել սրան։ America is horrible at this. Ամերիկան շատ վատ է սրան։ America loves to give other countries money. Ամերիկան սիրում է որոշ երկրներին փող տալ։ It's just the nature of America. Ուղղակի Ամերիկայի բնությունն And, է։ Եվ you know, if America started investing in Armenia, եթե Ամերիկան սկսի ներդրում անել that would Հայաստան, reach a point, մի կետի կհասնի, somebody in our Congress or եւ ինչ որ մեկը կոնգրեսում ask, կհարցնի, are we really helping Armenia? արդյոք մենք իրենք օգնում ենք Is the Հայաստան, situation better? արդյոք իրավիճակը լավանում I can guarantee you how somebody in Congress will է, respond. ինչ որ մեկը կոնգրեսում Well, կպատասխան։ we've got to continue doing this because we've already made such an investment. Մենք պիտի շարունակենք անենք, որտեղ արդեն այսքան ներդրում ենք արել։ The assumption is if we've been doing this for a long time. Մտածել եք and երբ we've այսօր invested երկար time, ժամանակ արել ենք սա եւ գումար ժամանակ ենք օգտագործել, That's not պետք է շարունակենք։ Դա ճիշտ չի։ The next one is a loaded question. Հաջորդը լիցքավորված հարցն է։ When did you stop beating your wife? Երբ ես դարձարելու կնոջը ծեծել է։ Yeah, that's just the end and then Yeah. You can't. Is there a right answer to that question? Ճիշտ պատասխանները հարցին։ No. Because doctor doesn't know if I beat her or not. Right. But I'm assuming you beat her. Բայց ես ենթադրում եմ, որ դու ծեծում If ես։ you say, Եթե ասես or I can ask you, did you stop beating your wife? կամ քեզ հարցնում դադարել ես կնոջը If you say ծեծել։ no, Եթե ասես չէ, then you just admitted you beat your wife. այսինքն դու ընդունեցիր, որ ծեծում ես կնոջը։ If you say yes, Եթե ասես այո, if you say no, then you're still beating her. այսինքն եթե ասում ես չէ, դու դեռ ծեծում ես։ Եթե ասում ես այո, ուրեմն ընդունում ես, որ մի ժամանակ ծեծել ես։ When they come to Jesus. Հիշում եք Հիսուսի մոտ երբ որ գալիս են Pharisees ինչին ասում։ come testing him. Փարիսեցիները գալիս են They իրեն want to make him տեսնան։ look bad. Իրենք ուզում են, որ նա վատ տեսք ունենա։ This is a veiled or kind of a sneaky attack. Սա այսպեսի լպրծուն կերպով հարձակում է։ If I look at David and say, Եթե Դավիթին նայում եմ ու ասում եմ, when did you become so liberal theologically? երբ ես այսքան լիբերալ դարձել աստվածաբանության։ What if I just assumed
Ինչ նկատի ունեմ։ It assumes something negative about another Դա person դիմացինի մասին ինչ որ բացասական ենթադրություն է and does ենթադրում not give that other person a chance եւ այդ դիմացինին շանս չի տալիս որպեսզի իմ բացասական ենթադրության հետ It չհամաձայնվի would be a negative assumption to assume that Yeah. I'm not going to give you your last 10-minute break. of the եւ day. կլինի սխալ So you don't need to ենթադրություն ask me որ ցես չտամ ձեր ընդմիջում when did you 10 stop giving us breaks.